Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մարդիկ, ովքեր մինչև այժմ չեն հասկացել, որ Արցախի դրոշը ազգային ժողովի ամբիոնից կախելով նրանք Արցախը չեն պաշտպանում, մարդիկ, ովքեր մինչև այժմ չեն հասկացել, 20-30 տարի լինելով իշխանություն չեն պատկերացրել, թե ինչպես պետք է պաշտպանել Արցախը, օրեր առաջ տեղի ունեցած հանրահավաքի շրջանում խայտառակ մտքեր փոխանակելով և սեփական ժողովրդին բախտախնդրության տանելով փորձում են էժանագին քաղաքական դիվիդենդներ ապահովել։ Գիտեք, դուք այնքան չեք տիրապետում իրավիճակին, որ բացարձակ իրականության հետ կապ չունեք։ Գոնե այդ միտինգից հետո, ձեր հնչեցրած մտքերից հետո մի հատ տեսնեիք, թե այդ նույն տարածքում հավաքված մեր համակարգացիները, մեր համերկրացիները ինչ են խոսում ձեր մասին։ Այն պաթոսախառն բառապաշարով Երևանի կենտրոնում Արցախը թուրքից պաշտպանելու արտահայտություններով դուք արդեն վաղուց ձեզ սպառել եք։ Սիրելի հայրենակիցներ, գիտեք, այստեղ միտք հնչեց, որ մենք մեկնում ենք Արցախ ամենակարևոր օրակարգին հետևելու և Արցախի քաղաքացիներին պաշտպանելու։ Ես ուզում եմ պնդել հակառակը, նրանք հենց հիմա մեկնում են Արցախ, վտանգելով Արցախի Հանրապետության քաղաքացիներին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Սա ի նկատի ունեցեք, և ես առաջարկում եմ, որպեսզի քաղաքական օրակարգը զերծ պահենք բախտախնդիրներից և մեր հայրենակիցներին բախտախնդրության տանելու կոչումից, կոչերից և մղումներից։ Շնորհակալություն։